Շնորհակալ ենք Տիրոջից այս ժամի համար, որ Աստված խոսում է մեր սրտերի հետ, Աստված բացում է հավիտենական կյանքի ճանապարհը, որ այդ ճանապարհներով քայլենք, սիրելիներ, ճանաչելով, ինչպես եղբայրը խոսեց, ճանաչելով Աստուն, Աստու հետ ապրենք, Աստու հետ քայլենք։ Սիրելի Աստու ժողովուրդ, սրտումս կա մի այդպես համար կա կարդամ, ու Տերը ինչ-որ առաջնորդի, կաշխատեմ ժամանակի մեջ տեղավորվելու։ Եսայ մարգարության երկրորդ գլուխ 5-րդ խոսքում այսպես է գրված. «Ով Հակոբի տուն, եկեք Տիրոջ լույսով քայլենք»։ Այսօր ամեն մեկս կարող ենք մենք մեր անունը դնել Հակոբի տուն, եկեք Տիրոջ լույսով քայլենք։ Ես կարամ իմ անունը դնել, որ ես Տիրոջ լույսով քայլեմ։ Այսօր սիրելի Աստու ժողովուրդ, եղբայրը, որ խոսում էր Մոսեսի մասին, Մոսեսը ճանաչելով, իհարկե մենք ինչքան որ ես երկրի վրա ապրենք, Աստված անսահման է, իր սերը անգամ հավիտենական իր ողորմությունները մենք տեղ ունենք իրան ճանաչելու։ Երբ որ Մոսեսը ճանաչում էր եւ քայլում էր Տիրոջ հետ, այսօր հերթը մերն է, սիրելիներ։ Մենք այսօր ինչքանով ենք քայլում Տիրոջ հետ, մենք կարող ենք մեր անձերը ինքնաքնունության բերել ավետարանի լույսի առաջ։ Դրա համար սիրելիներ, Հովանու ավետարանում Տեր Հիսուս ասում էր, «Քանի որ լույսը ձեզ հետ է, լույսով քայլեք, քանի որ գքա խավարի ժամերը»։ Հետարքիր է, սիրելիներ, մենք տեսնում ենք Դավիթ թագավորի կյանքում Իսրայելի ժողովուրդը, որ ամբողջ Իսրայելը Աստու ժողովուրդ լինելով կանգնել էր մի խնդրի առաջ, ու չէր կարող քայլ կատարել, ինչ էր կատարվել, տեսնում էր մի երևույթ, մի խնդիր, որի անունը Գողիաթ էր։ Սիրելիներ, եւ այդ Գողիաթին տեսնելով մարդիկ խուճապի մեջ էին, վախենում էին եւ չէին կարող քայլ կատարել, հաղթությունը չէին տեսնում, իրենց պարտությունը էին տեսնում եւ այդ վիճակի մեջ խառնաշփոթ էր։ Բայց սիրելիներ, կան մի անձնավորություն, ընդամենը պատանի էր, որը ճանաչում էր Աստուն եւ Աստու հետ քայլում էր եւ Աստու հետ ապրում էր, նրան պաշտում էր։ Եվ ինքը երբ որ եկավ, հիշում եք այդտեղը ժամանակի առումով չեմ ուզում, առաջին թագավորած 17-րդ գլխի մեջ է գրված, որ երբ որ իրան բերեցին ու ինքը տեսավ, որ ասեց էս փղշտացուց, ինչի եք վախենում, էս անթրփատ փղշտացուց, ինչու եք թույլ տվել, որ այսքան անարգանք է բերում Իսրայելի Սուրբ ժողովրդին, Աստու ժողովրդին։ Երբ որ ինքը եկավ, իրան բերեցին սաբուղի զրահները հագցնել, երբ որ կարդում ենք 39 խոսքից այսպես ասում, եւ Դավիթը հանդերձներու վրա սաբուղի սուրը մեջքը կապեց ու սկսավ քայլել, քանզի սովորած չէր, ու Դավիթը սաբուղին ասավ, «Անոսմով չեմ կրնաքայլել, քանզի սովորած չեմ»։ Ուստի Դավիթը զանոնքը իր վրային հանեց։ Երբեմն սիրելիներ, մենք մեր գաղափարով, մեր մտածելակերպով դիմացի խնդիրը, պրոբլեմը տեսնելով, հոգսերը տեսնելով եւ այդ Գողիաթի սպառնալիքները, որը սպառնում էր եւ այսօր մեզ էլ է սպառնում, սիրելիներ, եւ այդ սպառնալիքները տեսնելով վախը, երևույթը, մենք էլ ենք ուզում ինչ-որ հնարքներ, բայց ովքեր որ Աստուն ճանաչում են, Աստու հետ ապրում են, Աստու անունով են գնում առաջ, որտեղ հաղթությունը դա Տիրոջ մեջն է, զորության առավելությունը մեզանից չէ, ժողովուրդ ջան, այլ Աստուց է։ Դրա համար, երբ որ այսօր խնդիր ունես, ինչպիսի հոգսեր ունես, պարտություններ ունես, դու ես վիճակի մեջ, մի համակերպվիր, այլ Տիրոջը գնա, քայլ կատարիր, Տիրոջը կանչիր, ինչպես իրեններ, երբ որ տեսնում ենք Գործ Առաքելոցի մեջ, առաքյալներին, երբ որ սպառնացին, այլևս Հիսուսի անունով չխոսել,
Բայց երբ ինչ կատարվեց առաքյալները արդյոք համաձայնվեցին արդյոք հոժարվան այդ մտքին ոչ այլ նրանք գնացին Տիրոջ առաջ ընկան եւ իրենց ահակը բարձրացրին ու ներկայացրին իրենց պակասությունը իրենց խնդիրը Տեր նայիր նրանց սպառնալիքին այսօր սիրելի հոգի Գողիաթը մեզի սպառնում է տարբեր մարդկանց կյանքում տարբեր խնդիրներ կա ինքը սպառնում է բայց իմ ու քո կողմը ինչ քայլ ես կատարում դու գնում ես Տիրոջը եղբայր ասես գնա քո տունը քո ընտանիքի մեջ քո ներքին Սենյակի մեջ կապնվիր Տիրոջը հաղորդակցվիր ու ներկայացրա քո վիճակը Տեր նայիր ես սպառնալիքին եւ տուր մեզի ամենայն համարձակությամբ որ քո խոսքը խոսեն ու դավանեն քո անունը սիրելիներ այսօր մեր կյանքում լիքը գողիաթներ կա եթե մենք ուշադրություն ենք դարձնում եթե մենք երևույթին ենք նայում մենք իհարկե վախը մեզի կբռնի բայց երբ որ մենք Տիրոջ խոսքին ենք նայում նրա խոստումներին ես նայում հավատքով դու ունես հաղթություն դու ունես ճանապարհ որ այդ ճանապարհը ոչ մեկ չի կարող արգելել բացի մեր թերահավատությունից Բացի մեր կասկածամտությունից, որ մենք սկսում ենք թերանալ, եւ Աստված ուզում է, որ մենք այս ճանապարհով քայլենք։ Տեսեք, Սաղմոսի մեջ հետարքի մի համար կա, 37-ի 31-ում ասում է. Իմ Աստծո օրենքը իմ սրտի մեջ է, եւ անոր քայլերը պիտի չսասանի։ Հարցը սրանում է, իմ սրտիս մեջ Աստծո խոսքը բնակություն ունի, այդ խոսքը իմ կյանքում հեղինակություն ունի, որ ես կարողանամ այդ երևույթին չնայեմ, այլ Աստծո խոսքի զորությանը նայենք։ Սիրելիներ, ինչ են կարծում, Դավիթը որ եկավ, ինքը պատանի էր, Գողիաթը ինչ տեսավ, Գողիաթի մեծությունը, նրա զրահները ներկայացնում Աստվածաշունչը, ինչ քաշի է, ինչպիսի զրահեր, ինչ հասակ ուներ, ինչքան մեծ էր, բայց ինքը դրան չնայեց, նա նայեց Տիրոջը, ես գալիս եմ Տեր Եհովայի անունով, այսօր Աստված մեզի հնարավորություն ա տվել, որ ես ու դու չխեղճանանք, որ մենք առաջ գնանք Տեր Հիսուսի անունով, խնդիրը կա, հոգսեր կան, դժվարություններ կան, հիվանդություններ կան, հիմի եկել ես այս վայրը, դու քայլ կատարիր Տիրոջը, մեկ քայլ անես, Տերը տասն անելու, քո Տերը քո առաջից բլի գնա, ու խորթու բոր տեղերը պիտի հավասարեցնի, պղնձե դռները պիտի կոզրատի, եւ ծածուկ տեղերում պահված գանձերը ինձ ու քեզ պիտի տա սիրելիներ, դրա համար Տերը օգնական լինի, որ մենք այսօր Տիրոջ անունով քայլենք, ինչպես Սաղմոսի մեջ ասում, 71-ի 16-ում ասում է, պիտի քայլեմ Տեր Եհովայի զորությունով, այսօր պիտի քայլենք մենք, քայլ պիտի կատարենք, ոչ թե վիճակի նայելով, պրոբլեմի նայելով, մենք կարողանանք ապահենք մեր ճանապարից հետ կանգնենք, այլ մենք պիտի քայլ կատարենք, որովհետև Տերը մեր առաջից է գնալու, եւ Տեր ասել է, ես ձեզ հետ եմ, միջև աշխարհի վերջ, այո նեղություններ կունենանք, դժվարություններ, բայց սիրելիներ, Տերը մեզի խոստումներ ա տվել, երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, 91 Սաղմոսում ասում ա, 13-ում, առյուծի իժերի վրա պիտի քայլես, Արյութի կոյրուներն ու վիշապները պիտի կողքրտես, դրանք բոլորը խավարի ներգործությունը, խավարի ծրագրերը, Հիսուսի անունով ես ու դու ունենք իշխանություն, կողքրտելու, տրորելու ու առաջ գնալու, ասենք փառք Տիրոջ, անունը փառավորվի Տիրոջ, սիրելիներ, այսպիսի Աստված ունենք, այսօր ժամանակն է մեզ, որ չնայել վիճակին, չնայել Գողիաթի սպառնալիքին, նրա զորությանը, կրակի թեժությանը, Աստվածաշունչը բազում օրինակներով մեզի հասկացնում է, որ ես ձեզ հետ եմ, ձեր Աստվածն եմ, մի նայիր խնդիրին, հոգսերիդ մի նայիր, հոգսերիդ
Դուրբ Տիրոջը, Տիրոջ խոսքի համեմատ, եւ Տերը հոգալույա, մեր Աստված, նույն Աստվածը սիրելներ, բոլոր դարերում հավիտյան գործելա եւ իրեն ապավինողներին, իր հետ քայլողներին սիրելներ Տերը առաջնորդելա։ Դրա համար փառավորվի Տիրոջ անունը, եւ մենք գիտենք օրինակ Երովքի մասին շատ բաներ գրված չէ, բայց ասում է 300 տարի քայլեց ու չգտնվեց։ Ինչ է կարծում, Երովքի կյանքում խնդիրներ չի եղել, հոգսեր չի եղել, պրոբլեմներ չի եղել, բայց քայլել է։ Այսօր հերթը իմն ու քոնա սիրներ, Տերը օգնի, Տերը զորացնի, որ այսօր մենք քայլենք Տիրոջ հետ։ Տիրոջ ճանապարհները ճշմարտություն են, զորություն են, լույս են, իշխանություն են։ Ամեն։